Շենգավիթի դատարանում այսօր շարունակվեց ահաբեկչության և իշխանությունը յուրացնելու նախապատրաստության համար մեղադրվող Բագրատ Գալստանյանի ու մյուսների դատավարությունը։ Տավուշի թեմի նախկին առաջնորդի փաստաբան Հովհաննես Խուդոյանը բացառք ներկայացրեց դատախազներին։ Քննիչի կողմից քրեական վարույթի ընթացքում 20.06.2025 թվականին կատարված զննության արձանագրություններ կա, որոնցում կատարված է ակնհայտ կեղծիք։ Երկխոսության առանձին հատված դուրս է բերված արձանագրությունից, քննարկման բովանդակությունը այլ համատեքստում ներկայացնելու համար, տեղեկատվությունը գոնե այդ փուլում ստանալուց հետո, վարույթի հանրային մասնակիցները, հանրային մեղադրողները այս պարագայում որևէ գործողություն չեն ձեռնարկել կեղծիքների հանգամանքները պարզելու և իրենց լիազորությունների շրջանակում արձագանքելու համար։ Նկատի ունենալով, որ սույն քրեական վարույթով մասնակցող հանրային մեղադրողները անտարբեր են իրենց կողմից դատարան ներկայացված մեղադրանքում առկա կեղծիքների հանդեպ, օբյեկտիվ դիտորդի մոտ ողջամտորեն կարող է առաջանալ կասկած, որ այդ անտարբերությունը պայմանավորված է հետապնդվող անձանց հանդեպ ունեցած կանխակալ վերաբերմունքով։ Առաջի օրն ասել են, որ մեղադրողները մեղադրող չեն, այլ զրպարտողներ են։ Ինչին է վերաբերում 2 հոգու գյուլելու, 15 հոգու բանտ դնելու թեման։ Մնացածների մասին չեմ ասում, որ թե ինչպես նենգաբար, ամբողջությամբ նենգափոխված, որտեղ ձեռք չի տվել գրել եք չի լսվում, որտեղ ձեռք է տվել փոխել եք, հələ դրանց կգան։ Բագրատ Գալստանյանն ինքը ևս ելույթ ունեցավ, հիշեցրեց, որ 8 ամիս շարունակ քիչ է իրեն գաղտնալսել, դրանից հետո երբ նրան արդեն տարել էին մեկուսարան, արդեն նա մեղադրվում էր եւ հետո իր խուցը էին բերել հոգեվորական Միքայել Աջապահյանին, ելի շարունակել են գաղտնալսել արդեն իրենց, փորձելով հասկանալ, թե ուր են այն զենքերը, որոնցով իրենք իբր փորձում էին իշխանությունը յուրացնել։ Լսել են 2 հոգեվորականի խոսակցություն, մեկը կարող է մյուսի խոստովանը հայրն է կամ խոստովանորդինը եւ առանց ամաչելու նաեւ մտցրել են գործերի մեջ, բացարձակ ոչ մի բան չլինելով գործի հետ առնչված, բացարձակ ոչինչ։ Բագրատ Գալստանյանին ու նրա փաստաբանին միացան մյուս մեղադրյալներն իրենց փաստաբաններով, նրանք ևս կարծում են, որ այս դատախազները անաչառ չեն, կողմնակալ են եւ չեն կարող պաշտպանել մի մեղադրանք, որի հիմքում կեղծ ապացույցներ են դրված։ Ինքս շահագրգիռ չեմ, որևէ կերպ աչառու չեմ այս վարույթով եւ գտնում եմ, որ ինքնաբացարկի միջնորդությունը ենթակայ մերժման։ Դատանը վերջնական արդյունքով քննության առնելով Պաշտպան Խուդոյանի միջնորդությունը հանրային մեղադրողներին բացառք հայտնելու վերաբերյալ որոշեց այն ենթակա է մերժման։ Ինչ վերաբերում է կեղծիքին, որը որ պաշտպանական կողմը բոլոր պաշտպանները եւ մեղադրյալները նշեցին այդ կապակցությամբ, դատարանը կարող է դրան գնահատական տալ միայն հիմնական դատալսումների ընթացքում հետազոտվող ապացույցների համակցության արդյունքում դատարանը այս պահին գուշակ չէ, որ գնահատական տա, չի կարող դատարանը այս պահին այդ գնահատականը տալ։ Այսօրվա դատական նիստին ներկա էր նաև Հայաստանում Կանադայի հյուպատոս Ռայան Միլլերը։ Նա հրաժարվեց հարցազրույց տալ, պարզապես փոխանցեց, որ եկել է որպեսզի լսի, տեսնի ինչ է կատարվում դատավարությանը։ Հենց նրան էլ ողջունեց Բագրատ Գալստանյանը, որը նաև Կանադայի քաղաքացի է։ Դատականիստը պարբերաբար ընդմիջում էր դատավորը կողմերին հորդորելով լռություն պահպանել, որոնք երբեմն միմյանց վրա գոռգոռում էին։ Պարոն Խուդոյանը դիմեց մի հնագույն հնարքի, որը հին իրավունքում կոչվում էր սոփեստություն։ Լռություն։ Կարգի կրավին եք պահպանան դատարանը։ Մեկ վարքան, լռություն։ Ուրեմն կարգ ու կանոն պահպանեք դալեչում։ Լռություն։ Մինչ մեղադրյալներն ու նրանց փաստաբանները շարունակում են պնդել, որ 18 մեղադրյալները որևէ հանցագործություն չեն արել, քննչականը, ինչպես նաև մեղադրանքը հաստատած դատախազությունը շարունակում է պնդել։ Կան բավարար ապացույցներ, որ այս մարդիկ իսկապես փորձել են ահաբեկչություն եւ իշխանությունը յուրացնելու փորձ անել։ Հաջորդ դատականիստը մյուս 5 շաբթի է։ 16:00 ավարտված է այսօրվա դատականիստը։